Ով է ամենաթանկարժեք հարսը։ Ում գլխավերևում են պարել ամենափարթամ թիթեռները, ում կողքով է հոսել շոկոլադե շատրվանը, նրա, ով հարսանիքի է կանչում միայն մագաղաթե հրավիրատոմսով։ Ինչու եթե Էլտոն Ջոնը կարող է ծննդյան օրը ինչ-որ մեկի գա երգի, կամ Ալլա Պուգաչովան, կամ նույն Տոդոսը, ինչու մենք չենք կարող։ Դա շատ գեղեցիկ է, երբ որ հարսը տեսայրը ընդգծում է։ Մի երկու տարի առաջ սոֆիական այս խրախճանքն արժեր 50-ից 60 000 ազգային արժույթով։ Հիմա ծառայությունը թանկացել է, գումարը անհատական է։ Երգիչը մենակ դուրս էր գալի, երգում էր ու ստանում էր ինչ-որ մի X գումար, հա։ Հա, պարողները 6-8 հոգով դուրս են գալի, պարում են եւ ստանում են, ուրեմն դրա կեսը, հա, երևի մի 10% է այդ գումարը։ Սլիվկին, Լյուբովսպենսկային եւ նույնիսկ Ջիվան Գասպարյանն այլևս չեն բավարարում մեծահարուստների քմահաճույքները։ Օլիգարխների հարսանեկան փաթեթում այսօր պարտադիր է ամենաքիչը 15 լիտր տարողությամբ շոկոլադե շատրվանը։ Հաճախորդը կամ ջուրերը մոտենում են տվյալ ֆոնդյուի սեղանին, երես պատելով շոկոլադով, ըստեն օգտվում են։ Եվրոպայից Հայաստան ժամանած հարսանեկան այս նորույթը մերոնք օգտագործում են ուժերի ներածին չափով։ Եթե սովորական այս արարողակարգը տևում է առավելագույնը 30 րոպե, մեզանում նվազագույնը 3 շրջան տաքու հով է արվում, անցնելով անգամ ամուտաթիքայի սահմանները։ Հյուրերը, հաճախորդները օգտվելու ձևից ներքը մի քիչ ամփորձ են։ Օգտվելով մրգերն են լցրել մեջը, այդ կամ բաժակով մոտեցել, վերցրել, խմել։ Փողի անձրևից կբարձրանան շատրվանները, կէկրանավորվի ոչ վաղանցյալը։ Այսօր հատուկ հարսանիքների համար պատրաստվում են օրվա գլխավոր հերոսների մասին պատմող վավերագրական ֆիլմեր։ Սա արդեն մոսկովյան շիկ է, որն արդեն տեղայնացվել է։ Ֆիլմից ու շոկոլադից հետո հերթը կոկտեյլային շատրվանինն է, տասնյակ գունային մանիպուլյացիաներով։ Հայ կանայք քիչ ձգտում են տարբերվել մեկը մյուսից։ Կոկտեյլը խոսում է, հյուրերը մոտենում են իրենց դատարկ բաժակներով եւ լիցքավորում։ Ժամանակ կանգ առ, մարավանդ որ դու շքեղ ես։ Շվեդական սեղանը սպառնում է ոչնչացնել ավանդական սկահակներով հյուրասիրությանը։ Հարսանեկան տորթերի շուրջ ծավալվող ստեղծագործական կրքերը երկրորդ պլան են մղել նրանց համնուհոտը։ Այսօր տորթերը թրչող են, սուրող, տեքստով եւ նույնիսկ անձնագրերի պատճեններով ու հարսի պատկերով ու նմանությամբ։ Այն շորով, որը կրելու էր հարսը, նման ձևավորմամբ մենք պատրաստեցինք տորթ, տեսեք, արդենիս քողով եւ շորի տեսքով, այսպեսին։ Միայն հարսանեկան քողը կարող էր ուտել 300 հոգի։ Այստեղ է, որ հասկանալի է դառնում, թե ինչի համար էին մագաղաթա հրավիրատոմսերը։ Սրանք եկող սերնդի առաջ կբացեն Հայաստանի սոցիալական ու մշակութային իրական դեմքը։ Սա հրավիրատոմսի տեսակ է, տեսեք, ինչպես է ձևավորումը կատարած, եւ մեր կատալոգի մեջ, այո, մագաղաթա կատալոգի մեջ ցույց կտա նաեւ ավելի ընդունված տարբերակները, սպիտակ, ավելի բաց գույների։ Հարսանեկան ընկերությունները մղում են մարտեր առանց կանոնների, իսկ հաղթողները իրենք են սահմանում շուկայի գները։ Եվ այսպես, տարոսիկներն ըստ Սյուզիի։ Վերցված է Աստվածաշնչից, սիրո բնորոշումը, այսպիսի մենք տարոսիկել ունենք։ Տեսեք, եթե կարդաք, սերը համբերատար է, քաղցրաբարո, սերը չի նախանձում, չի գոռոզանում։ Շատ զգուշ է պետք լինել, հարսի շորը պետք է կուրացնի բոլորին։ Փողին փող չասողները վճարում են միջինը $10,000, զարդարելով այն Սվարովսկի բյուրեղիկներով, ձեռագործ նախշերով։ Ավանդական սպիտակն այլևս լավ չի հնչում, պիտի ճչա կարմիրը։ Այս թիթեռները երբ թրչում էին արձակ դաշտում, չգիտեին, որ արդեն վաճառված են, եւ իրենց բաժին 1 օրը պետք է անցկացնեն փակ դահլիճում, սպասարկելով ընդամենը 1 զվարճանքի։ 2 օր առաջ պատվերի դեպքում թիթեռները բոժոժից դուրս են գալիս, նրանք պահվում են սառեցված, իսկ հետո կես ժամ առաջ ակտիվացնում ենք։ Թիթեռի արժեքը սկսվում է 2500 դրամից, ձգվում մինչև 14000 դրամը։ Ուշադրություն, 1 հատը, 1 ճոխ հարսանիքում բաց է թողնվում 200-ից 300 թիթեռ, այսինքն թիթեռային հարսանեկան շոուն կարժենա 2000-ից մինչև $12,000։ Այս արարածները, եթե իմանային իրենց միջոցով ստացված եկամուտը, ուղիներ կընտրեին կյանքը երկարաձգելու համար։ Մեծահարուստն իրենն էլ չի կարող, եթե իր հարսանիքը չցնցի թաղը եւ չդառնա քաղաքի ասելիքը։ Ցանկացած մարդ, եթե ունի երկու հատ քթիցակ,
պահպանելով անվտանգության տեխնիկայի կանոնները, որ այստեղ իրեն բացատրում ասում են ոնց է, որ ժամին, որտեղ կարելի է, որտեղ չէ։ Պատվիրատուն երբեմն էլ թիրախավորված հրավառություն է պահանջում։ Եղել է, որ խոսքի եկել են նույնիսկ փող են առաջարկել, որ միամից զոկաչին էլ կպնի, բայց անվտանգությունը առաջի հերթին։ Հարսը պարկած է, որտև հարսը բոյով միշտ է զիջում ափեսային։ Վայ։ Քաչալ հարց չենք ուզում ունենանք։ Ճաղատ հարս ու կեղծավով փեսա, միայն այս ընկերության մտքով կանցներ, աննախադեպ չափերի ասնող հարսանիք ուր ամեն ինչ կար բացի հարս ու փեսայից։ Երբ հարսը եւ փեսան իրականում էստեղ չէին եւ ծնողները որոշել էին նշել նրանց հարսանիքը եւ ֆիրմա Զանգ հնչեց, որ պատվիրատուն ցանկանում է հարսի եւ փեսայի պրիզիզիումի հետեւը նստած տեսնի իր տղայի եւ աղջկա կերպարով փուչիկներ։ Իսկ այս հարսանիքները չեն համանափակվում դարուսիկներով ու նույնիսկ մագաղաթե հրավիրատոմսերով առանց մոտոցիկլետի որևէ հարսանիք։ Լիմուզիններն այլևս նորաձև չեն, այժմ հարսանեկան շքերթը գլխավորում է 30-ականների ռետրոն։ Սա համարվում է լավագույն մեքենաներից մեկը եւ մի գաղտնիք էլ բացահայտեմ, հիմնականում գումարային առումով բավականին մոտ է լիմուզինի։ Հանրապետության հրապարակում առավելագույն 7 պտույտը արդեն գործեցինք։ Ինչպես ասում են հարսանիքի վարպետները, կարևորը զույգերը երջանիկ լինեն։ Մի բարձի ծերանակ։